Սասնաց ծրեր գործով իրականացնում երեք անձանց պաշտպանություն՝ Աշոտ Պետրոսյանի, Հովհաննես Հարությունյանի և Արայիկ Խանդոյանի։ Առաջացան դատանը երեք պաշտպանյաներից նկատմամբ կիրառել է խափանոմիջոց կալանավորում, բողոքարկել են երեքն էլ։ Վերականգնիչ դատան արդեն քննել է Հովհաննես Հարությունյանի մասով, մեր բողոքը մերժեց։ Այսօր Աշոտ Պետրոսյանի բողոքի քննությունը պիտի լինի, դեռ օրվա վերջին պարզ կլինի, իսկ Արայիկ Խանդոյանի բողոքի քննությունը դեռևս նշանակված չէ, վերականգնիչ դատանում է բողոքը։ Մեր հարցազրույցներից մեկում էլ դուք նշում եք, որ բանը քնչական մարմինը ինքը ոնց որ կոպի պեստ անի որոշումները, իր բաները, միջնորդությունները, ինչով ասա պայմանավորված։ Պայմանավորված է նրանով, որ որևէ մեկին անհատականացված մեղադրանք չի առաջադրվել։ Բոլորի դեպքում նույն ձևակերպումներն է, խմբի կազմում, ապօրինի կերպով զենք, ռազմաթերք, ձեր, բերետ, կրետ, փոխադրել, այսինքն այս ձևակերպումը շաբլոնային ինչը կա օրենսգրքով նախատեսված, բոլորը նույն ձևակերպումն է տված, որոնք երբ որ ուզում ես հասկանաս քո պաշտպանյալը խմբի կազմում ինչ գործողություն է կատարել, արդյոք ինքը զինված է եղել, թե զինված չի եղել, արդյոք ինքը ձենք ձեռք է բերել, թե ձեռք չի բերել, արդյոք ինքը փոխադրել է, թե չի փոխադրել, այսինքն սրանցից յուրաքանչյուրը կարևոր էական նշանակության հանգամանքներ են, որոնց մասին որևէ մեղադրյալ առ այս պահը իրազեկված չէ։ Եվ սա ասում է, որ բոլորը հավաքական մեղադրանք է բոլորին առաջադրվել այն դեպքում, երբ քրեական օրենսդրությունը, քրեական իրավունքը ինքը ասում է պատժի անհատականացումը, հնարավոր չէ բոլորին մի այդպիսի ձևակերպումով ազատազրկել, և հետևաբար մինչ այս պահը կարծում եմ նրանց անհատական մեղադրանք որևէ մեկին դեռ ներկայացված չէ։ Մեկ էլ քրեական օրենսգիրքը նախատեսում է նաև պատժի ծասատում, եթե այլ հանցանքներ չկան կատարված մեջ, սա ոնց կմեկնաբանեք, հավանականությունը, ինչքանով է հավանական, որ դա կկիրառվի այդ հոդվով։ Կարծում եմ վարույթն իրականացնող մարմինը և դրան ուշադրություն դարձրել է, սակայն քայլեր չի ձեռնարկել և բնականաբար դրան ուշադրություն կդարձնի։ Եթե օրինակ վերջի 20-ի դեպքում 219 հոդված չկիրառվեց այն պարզ պատճառով, որ շենքշինությունը կամովի հանձնեցին, նույն տրամաբանությամբ նրանց պիտի 235 հոդված ևս չառաջադրել, որովհետև առանց զենք զինամթերքին, այսինքն զենքը որպես այդպիսին վայր են դրել և առանց զենք զինամթերք, զենքը հանձնել են ըստեյության, այսինքն նույն տրամաբանությունը պիտի գործեր նաև մյուս դեպքում, սակայն թե ինչու վարույթն իրականացնող մարմինը այլ որոշում կայացրեց, այս պահին չեմ կարող պատասխանել, դա ինչ-որ չափով և նախաքննական գաղտնիքն է և առավելապես նաև հենց վարույթն իրականացնող մարմնի սուբյեկտիվ մոտեցումն է և իրենք պիտի դրա վերաբերյալ հանրությանը հստակ տեղեկություն տան։ Կարծում եմ կգա դրա ժամանակը, որ այդ տեղեկությունը տան, բայց այս պահին առերևույթ այնպիսի տպավորություն է, որ 219 հոդվածի մասով կիրառեցին քրեական իրավունքի ձեր կողմից վկայակոչած այդ խրախուսական մասը, մյուս դեպքում չկիրառեցին։ Առերևույթ նորից եմ կրկնում, պիտի երկուսն էլ կիրառվեր, բայց ենթադրում եմ, որ հատուկ քնչական ծառայությունում որոշակի հանգամանքներ են հաշվի առել, որ այդպես են վարվել, գուցե հետագայում, երբ անհատականացվի մեղադրանքները, մենք նաև դա տեսնենք, քանի դեռ դա չի կատարվել, կարծում եմ չի կատարվի նաև այդ խրախուսական նորմի կիրառումը 235 հոդվածի մասով։ Ինչ հիմքերով եք դուք ուզում, որ կալանավորում չկիրառվի, կկիրառվի այլ խափանման միջով, ձեր հիմքը որն է, առողջական վիճակը, թե այլ հանգամանքներ կան։ Ամենագլխավորը հիմնավոր կասկածի վերաբերյալ փաստերի բացակայությունը, առնվազն այն ինչ որ ներկայացվում է դատարան, հիմնավոր կասկածի մասին խոսնել չի կարող, առնվազն այն ինչ որ ներկայացվում է, չկա հիմնավոր կասկած, հետևաբար չի կարող խափանման միջոց ընտրելու մասին հարց բարձրացվել, առավելևս կալանավորման մասին։ Սա կարևորագույն հանգամանք, սա հենց իրավաբանության քրեական իրավունքի այն հիմնական հիմնակարն է խափանման միջոց ընտրելու առումով։ Երկրորդ կարևորագույն հանգամանքը նաև առողջական խնդիրների հետ կապված։ Հովհաննես Հարությունյանին վերաքննիչ դատարան դատական նիստին իր ցանկությամբ երբերեցին, բժիշկների շտապողության մեքենայով, բժիշկների ուղեկցությամբ դատական նիստին մասնակցեցին նաև բժիշկները։ Ինքը ոչ միայն ինքնուրույն չի կարող շարժվել, այլ ինքը վիրահատության կարիք ունի, մասնագիտացված խիստ բուժօգնության կարիք ունի, նման պայմաններում գոնե ողջամտորեն պիտի ենթադրենք, որ նրա փախստի դիմելու հավանականությունը զրոյի է հավասար։ Առավել ևս, երբ ինքը գտնում էր քաղաքացիական հիվանդանոցում, Էրեբունի բժշկական կենտրոնում, մյուս վիրավորները ևս,
բավականին խիստ հսկողության տակ են, շատ խիստ հսկողության տակ, թերևս ավելի խիստ, քան քրեական հիմնարկում։ Հետևաբար նման պայմաններում փախուստի մասին խոսելը լուրջ չէ, որի մասին վարույթ իրականացնող մարմինը նշում է։ Այսինքն եւ զուտ իրավաբանական առումով չկան բավարար հիմքեր, եւ նաեւ նրանց առողջական վիճակը թույլ չի տալիս, որպեսզի ինքն խուսափեն, խոչընդոտեն կամ կա ենթադրություն վարույթ իրականացնող մարմնի մոտ, որ իրենք կարող են ազդեցություն գործադրել այն անձանց վրա, որոնց մասին վարույթ իրականացնող մարմինը դեռևս տեղեկություններ չունի։ Այսինքն մենք չգիտենք ում մասին է խոսքը ըստ միջնորդության, սակայն դրանց վրա մեր պաշտպանյալները կարող են ազդեցություն գործադրել։ Մենք չգիտենք ում մասին է խոսքը, բայց այդ ենթադրությունը ունի քննիչը։ Դատարանները դա համարում են բավարար եւ նորմալ։ Այս պայն ինչ վիճակում են ձեր պաշտպանյալները գտնում, այսինքն ինչ վերաբերվում կա նրանց նկատմամբ ցուցաբերվում այս պայդրությամբ։ Ես հենց իրենց բարերով կարող եմ ասել, Աշոտ Պետրոսյանը եւ Հովհաննես Սարոյանը գտնվում են դատապարտյալների հիվանդանոցում։ Անձնակազմի բուժ աշխատողների կողմից պատշաճ վերաբերմունք կա։ Ես չեմ կարող ասել, որ նրանց նկատմամբ վերաբերմունքը պատշաճ չէ կամ բռնության է ենթարկվում, բայց նրանց հիվանդանոցային պայմանները հեռու են բավարար կոչվելուց, նույնիսկ չկա այդպիսի բան։ Պատկերացրեք, որ 2-3 օրը մեկ Երևանի բժշկական կենտրոնի բուժող բժիշկները, վիրատող բժիշկները գալիս են եւ բուժօգնություն ցուցաբերում։ Ինքը արդեն վկայում է, որ այն հաստատությունը, որտեղ գտնվում են, չկա այդ պայմանները, սենյակի պայմանները, այս սարքավորումները, որոնք պիտի լինեն, եւ հետեւաբար պաշտաճ վերաբերմունքը բավարար չէ հիվանդի առողջությունը վերականգնելու համար, որքան էլ որ վերաբերմունքը պաշտաճ լինի։ Ակամայից, ուզած թե չուզած, նրանց շատ վատ պայմաններում պահելով, դա չեմ ուզում ամպագորգոր բառ ասեմ, դա խոշտանգման նման ինչ-որ բան է։ Չնայած կրկնում եմ, վերաբերմունքի առումով ամեն ինչ նորմալ է։ Արայք Խանդոյանը, ով գտնում է Նուբարաշեն քրեական հիմնարկում, ուներ հրազենային վնասվածք, բուժօգնություն ստանում էր, իր վնասվածքը թեթև էր, եւ ինքը բավականին լավ է։ Այնտեղ եւս նրա նկատմամբ որևէ ավելորդ գործողություններ թույլ չի տրվել, ինքը որևէ վերաբերմունքի, ոչ նորմալ վերաբերմունքի մասին երբևէ չի բարձրացնել, ես ինքս էլ չեմ նկատել, չեմ կարող ասել, որ իր նկատմամբ վատ վերաբերմունք կա։ Նաև վերջին հարցը, տեսեք, փաստաբանները հաճախ են խոսում կալանքը որպես խափանան միջոց ընտրելու պրակտիկայից, փաստորեն սա հերթական անգամ ապացուցեց, որ դատարանները հակված են կալանավորելու անձանց։ Շատ ճիշտ նկատեցիք, փաստաբանները բարձրացնել են, մինչ օրս էլ բարձրացնում են, ես ուղղակի ուզում եմ հավատամ, որ առաջիկա մենք այլևս այդ հարցերով չենք բարձրացնի։ Ստեղծված դատական պրակտիկան այնպես է, խափանան միջոց կալանավորում ընտրելու միջնորդությունները, եթե չեմ սխալվում, 90%-ից ավել բավարարվում են։ Եվ գործը հասել է նրան, երբ դատարանը այլ ընտրանքային խափանի միջոց է ընտրում կամ մերժում է, այդպիսի եզակի դեպքերի համար մենք ուրախանում ենք։ Այսինքն այն, ինչը օրենքով ինքը նորմալ է, մենք ուրախանում ենք դրա համար։ Տղաների, սասնածրերի կամ մյուսների դեպքում, երբ դատարանները համատարած նորից միայն կալանքներ կիրառեցին, ընդ որում, եթե ինչ-որտեղ սասնածրերի կամ օժանդակողների մասով միայն իրավաբանություն չէր, այլ կար նաև քաղաքական հարթություն, ապա դիցուկ այն ակտիվիստները, այսպես ասեմ, ակտիվիստները, նրանց, ովքեր մեքենայի մեջից հանում էին տանում եւ 3 օր հետո նրանց կալանավորում էին առանց որևէ հիմքերի, տասնյակ մարդիկ կան այդպիսի, դա ցույց է տալիս, որ դատարանները ինչպիսին որ կային, այդպես է շարունակեցին մնալը։ Ավելին, գրեթե բոլոր գործերով վարույթ իրականացնող մարմինը, երբ ներկայացնում էր միջնորդություն դատարան, ինչպես նախկինում, այնպես էլ այս գործերով, առանց ոչ մի հիմնավորման, նույն շաբլոնային միջնորդություններն են, ըստ էության փոխվում է մեղադրյալի անուն ազգանունը, ամսաթիվը, քննիչի անուն ազգանունը, այսինքն ձևական, տեխնիկական դետալներ է փոխվում, իսկ միջնորդությունները ինչպիսին կային, այդպիսին գնում են դատարան, դատարանները ինչպես որ բավարարում էին քննիչների միջնորդությունը, այդպես եւ շարունակում են բավարարել այդ միջնորդությունները, եւ տարիներ շարունակ երբ մենք անընդհատ հույս ենք փայփայում, որ կփոխվի այդ իրավիճակը, եւ այլևս իրավապահ մարմինների կամ արտադրության համակարգի համար դա չի դիտարկվի միակ կամ եզակի միջոց, մենք կարծես թե այս ընթացքում տեսանք, որ վերջի մի քանի տարիների փոփոխությունը միանգամից, այսինքն մենք հետ գնացինք, եթե փոքրիկ փոփոխություն ունենք դրական առումով, միանգամից այդ բոլորը այսպես զրոյացվեց։ Նիստերես մեկի ժամանակ ես նշեցի էլ, որ
տասնյակ դատավորներ արտադրյալ նամակարգի աշխատող զոր ու գիշեր աշխատում են, ազնիվ աշխատում են քրտնաջան, որպեսզի դատարանի հեղինակությունը բարձր պահեն, բայց վերջին 10-20 օրերին դատարանների աշխատանքը ցույց տվեցին, որ ոչ միայն այդ փոքրիկ նվաճումը, շատ փոքր նվաճումը, որ ունեինք, ոչ միայն դա չպահպանվեց, այլ դա էլ ամբողջովին փլուզվեց։